աշխարհի ամենամեծ երկիրը։ Հայաստան, ԱՄՆ, Ռուսաստան, Չինաստան։ Ժամանակը գնաց։ Որն է Հայաստանի ամենամեծ քաղաքը Երևանից հետո։ Տաշիր, Գյումրի, Վանաձոր, Կապան։ Ժամանակը գնաց։ Որն է Ավստրալիայի մայրաքաղաքը։ Կանբերա, Սիդնեյ, Մելբուրն, Վելինգտոն։ Ժամանակը գնաց։ Ով է հիմնադրել Facebook-ը։ Իլոն Մասկ, Մարկ Ցուկերբերգ, Բիլ Գեյթս, Ստիվ Ջոբս։ Ժամանակը գնաց։ Քանի երկիրեր ԽՍՀՄ-ի մի կազմում։ 7, 16, 3, 15. Ժամանակը գնաց։ Երբ սկսվեց առաջին համաշխարհային պատերազմը։